Ինչպես է մարզասրահի հսկան կորցնում իր պտղաբերությունը։ Մարզասրահի հսկան, ում տեսնում ենք մեծ մկաններով, ուժեղ տեսքով, կարող է նույնիսկ չիմանալ, որ ինքը ունի պտղաբերության հետ կապված խնդիրներ։ Շատ մարզիկներ օգտագործում են տարբեր անաբոլիկ հորմոններ մկաններ մեծացնելու նպատակով, եւ այդ հորմոնները բնականաբար ունեն մեծ ազդեցություն ընդհանուր հորմոնային հավասարակշռության եւ մասնավորապես տեստոստերոնի արտադրության վրա։ Արդյունքում տեղի է ունենում սեմնաբջիջների եւ քանակական եւ որակական փոփոխություններ։ Այս փոփոխությունները ոչ բոլոր մարզիկների մոտ են նկատվում անմիջապես, սակայն այս վնասումը տեղի է ունենում երկարատև եւ երբեմն նույնիսկ անդառնալի։ Եթե մտածում ես քո առողջության մասին, ոչ միայն քո ուժի, այլև քո ապագայի համար, եղիր զգոն հորմոնների օգտագործման հարցում եւ դիմիր մասնագետի օգնությանը։